Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության նախագահ Անի Զախարյանին դատախազը միջնորդ էս դատապարտել ազատազրկման։ Դատապարտել ազատազրկման 3 տարի ժամկետով կիրառել ՀՀ քրեական օրենսգրքի 70-րդ հոդվածի կանոնները եւ նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառել սահմանելով փորձաշրջան 4 տարի ժամկետով։ Անի Զախարյանը մեղադրվում է հուլիսի 19-ին Խորենացի եւ Քրիստափոր փողոցների խաչմերուկում բարձրախոսով ոստիկանության ավտոմեքենան կոտրելու կոչեր հնչեցնելու մեջ, ինչից հետո ինքնությունը չպարզված մի խումբ անձինք ոտքերով, ձեռքերով եւ այլ առարկաներով հարվածել են ոստիկանության մեքենային, պատճառելով 216,000 դրամի գույքային վնաս։ Թեև ամբաստանալը մեղադրվող առարկում իրան մեղավոր չի ճանաչել, սակայն նրա մեղսագրված հանցանքը հիմնավորվել է գործովականեր Հուրան Գիզիրյանի, Գրիգորի Գիզիրյանի, Հայկ Բիջյանի, Հակոբ Խաչատրյանի եւ Գևորգ Մինասյանի ցուցմունքներով այն մասին, որ հստակ տեսել են, թե ինչպես Զախարյանը բարձրախոսով կոչեր հնչեցնում, որից հետո ամբողջը արձակվել իրենց մեքենայի վրա եւ սկսել կոտրել այն։ Նույն դատախազը Անի Զախարյանի պատճաչապը մեղմացնող փաստեր ներկայացրեց։ Պատասխանատվություն եւ պատիժը մեղմացնող հանգամանք է հանդիսանում այն, որ վերջինս նախկինում դատապարտված չի եղել, բնութագրում է դրական աշխատում է որպես դասախոս ամուսնացած է, իսկ ստարածնող հանգամանքներ առկա չեն։ Անի Զախարյանի պաշտպանը գոհ է, որ դատախազը պատժի պայմանական կիրառում պահանջեց, բայց նկատառում ունի, որպես կանոն, եթե ամբաստանյալի մեղքն ապացուցված է, ապա դատախազը երբեք չի պահանջում պայմանական ազատազրկում, հատկապես այն պարագայում, երբ վերջինս մեղքը չի ընդունել։ Ապացուցված է այն, որ ին պաշտպանել է հնչեցրել է ոչ թե ինչ-որ վնասելու, հա, ինչ-որ բռնություն կիրառելու կոչել, այլ հակառակը հանդարտեցնող եւ այսպես ասած խաղաղության կոչեր։ Այս գործի այս միջադեպում իմ մասնակցությունը բացարձակապես 0 է եւ ես ինձ բացարձակապես անմեղ եմ ճանաչում։ Այսօրվա դատական նիստում հարցակնվեց նաև հուլիսի 19-ին Խորենացի փողոցում գտնվող Արսեն Օհանյանը։ Նրան պաշտպանական կողմներ միջնորդել ցուցմունք տալու համար։ Նա չէր լսել, որ Անի Զախարյանը որևէ կոչով դիմաց լիներ քաղաքացիներին։ Դատական հաջորդ նիստին պաշտպան Զորայր Հարությունյանը միջնորդեց հրավիրել եւ հարցակնել Գալա հերոստանգերության աշխատակիցներին։ Նրանք աշխատել են դեպքի օրը եւ նկարահանել միջադեպը։ Դատական նիստը կշարունակվի հունիսի 28-ին։